Պարոն Արեյան, պետք է խնդրեմ ընդհանուր տեղեկատվություն տաք վերջերս հորդարա տանձրևների հետ կապված։ Պարոն քաղաքապետ, ամսի 13-ի հորդարա տանձրևների արդյունքում դարձյալ մայրաքաղաքում բազմաթիվ հասցեներում գրանցվեց ջրի կուտակման դեպքեր։ Առանձնապես այս անգամ կուտակումները շատ էին ստորգետնյա անցումներում, տրանսպորտային թունելներում, հանգույցներում և փողոցներում։ Եվս մեկ անգամ չնայած տեղումների առատությանը, բայց երևույթը եվս մեկ անգամ վկայեց, որ մենք ունենք անկատար համակարգ, թերի կառուցված և լուրջ վերակառուցման ենթակա անհրաժեշտություն է զգացվում այս համակարգի նկատմամբ։ Մենք գույքագրել ենք ամբողջ քաղաքը, բացակա գոյություն չունեցող թաղամասերը, որտեղ չկա հեղատար, վերակառուցման ենթակա, և ակնհայտորեն նկատվեց և փրկարար ծառայության գործողությունների ընթացքում և Յոլաջրի և քաղաքապետանի, որ այլևս շատ հատվածներում չի բավարարում թողունակությունը։ Շնորհակալությամբ պիտի նշեմ, պարոն քաղաքապետ, որ մեր կողքին են եղել փրկարար ծառայությունը, ծառայության ղեկավարները անձամբ, բարեկային ծառայությունը, վարչական շրջանների աշխատակազմերը, քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչությունը, Վիոլաջուրը, բայց այս ռեսուրսները բավարար չէին, որ կարողանայինք ամբողջությամբ վերացնել հետևանքները։ Մասնավորապես ստորգետնյա անցումների մասին պիտի ասեմ, վարդանանց ստորգետնյա անցումը նոր էին փոխարինվել պոմպերը, այդտեղ պոմպային համակարգ է աշխատում, ինչպես շատ ստորգետնյա անցումներում։ Այս հեղումների ժամանակ շատ էին բերվածքները, սա չեմ նշում որպես արդարացում, այլ ուղղակի օբյեկտիվ վիճակն եմ ներկայացնում, որ բերվածքները փողոցից, մայթերից, գազոններից շատ-շատ էին, և ռոպեների ընթացքում ամբոս ցանցը, անձրևընտունիս ցանցը պատվում էր պոլիեթիլենային տոպրակներով, հագուստի, և այլ աղբի տեսակներով, տերևներով, ինչը չէր հասցնում ապահովել ջրի թափանցումը անձրևընթունի չորեր, և Յոլաջրի աշխատակիցները դժվարությամբ էին իրականացնում մաքրությունը։ Բոլոր հետևանքները վերացվեցին 3 օրվա կեսօրվա դրությամբ, մաքրվեցին բոլոր անցումները, բերվածքների պատճառով չաշխատեց վարդանանցը, որ դարձավ այդպես մեծ պատմություն, այսօր կոմունալ տնտեսության վարչության կողմից տեղում կիրականացվեն միջոցառումներ, տնտեսվարողների կքանդեն բոլոր հորերը, կմաքրեն պոմպերը, որոնք խցանվել էին բերվածքներից։ Պիտի խնդրեմ նաև մեր ասֆալտապատման աշխատանքների արդյունքում պարոն Հարությունյանին, շինարարության բարեկարգման վարչությանը, ֆրեզից հետո շատ են մնում հետևանքներ մայթերին, փողոցներին, դրանք եւս դառնում են բերված գալիս անձրևընթունի ցանցեր, այսինքն ֆրեզից հետո ապահովեն համապատասխան մաքրությունը։ Վարչականի ղեկավարներին յասմ էին, որ այդքան բերվածք չմնա փողոցներում, այնուամենայնիվ հիմնական պատճառները թերևս կարող են լինել սրանք, ոչ հիմնական պատճառները, բայց հիմնական պատճառը մեր ցանցի թողունակության պակասն է, թերի կառուցված լինելը, և այլևս չի բավարարում քաղաքի պահանջներին։ Մենք այս ծրագիրը պետք է, ինչպես ձեր հանձնարարությամբ գույքագրված ներկայացրել ենք կառավարություն, հիմա լայն ներդրումներ են գնում ջրամատակարարման կոյուղատար ցանցի վրա, պարոն Ավինյան, բայց այս ցանցի վրա դեռ ներդրում չկա։ Պետք է խնդրեմ նաև ձեր աջակցությունը բոլորիս ուժերով այն 42 կիլոմետրը նախ ընդունեն որպես շահագործվող ցանց, Յոլան հիմա շահագործում է 167-ը, գոյություն ունեցողը նորակառույցի հետ 200 կիլոմետր է, այն 42-ը թերևս հանձնված չէ Յոլային պաշտոնապես, բայց Յոլայի կողմից դա սպասարկվում է։ Եվ մեր բարեկարգման արդյունքներում, ինչպես նաև ճանապարհաշինության արդյունքներում ավելանում են նոր հեղեղատարներ, որոնք բերում են լրացվի ծանրաբեռնվածություն գոյություն ունեցողի վրա։ Բոլոր հետևանքները թերևս այս պահին վերացված են, բոլոր ստորգետնյա անցումները մաքրված են, շքամուտքեր էր թափանցել, ջուրը նաև դա էլ է մաքրված մեր կոմունալ ծառայությունների ուժերով, հատկապես ՅԱՍՄ-ը և Յոլաջուր և արտակարգ իրավիճակներ այս համագործակցությունը աշխատեց,
Փորձենք ամեն ինչ անել նման հետևանքներից խուսափելու համար։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։